Ես որպեսի անկախ լինեմ, ինձ համար շատ կարևոր է անկախ լինելը, ամբողջ կյանքիս ընթացքում ես փորձել եմ լինել անկախ. Ես այդ առաջ իմ հոնորարով 69 թվականին մենք ենք մեր սարերով գնեցի իմ ռայալը, դաշնամուրը։ Դա սովորաբար հենց այնպես տրվում էր յուրաքանչյուր միության անդամի, մուս ֆոնդը, երաշտական ֆոնդը տարամադրում էր։ Ես գերադասեցի գնել իմ գործիքը։ Դա կարևոր էր ինձ համար, անվերջ լինել ինքնուրույն և կարճ ասած ես ամբողջ իսկապես այդպես այդ ճանապարհը և ահավարսիկ այս տարի ես մի շատ գեղեցիկ ռոյալ նվեր ստացա վարչապետից իմ 80 Այդ ռայալը Գերմանիայից եկավ, հիմա իմ սենյակում է և մենք աշխատում ենք միասին, ես եվ իմ ռայալը։